Վերահսկի պալատի նախագահ Իշխան Զաքարյանն այսօր խորհրդարաներ եկել Մալուխով, որպեսզի պատգամավորներին փաստացի ցույց տա, թե ինչպես են պետական բյուջեի հաշվին 100 դրամանոց Մալուխը գնում 1000 դրամով։ Ես հարկ եմ համարել ձեր ցույց տալու, բերելու եւ ցույց տալու մի ապրանք, ընդամենը մի օրինակ եմ ուզում ցույց տալ, այ երբ որ խառուցել են դատարաններ, դատարանների շենքեր բազմաթիվ չա, օգտագործել են սովորական տիպի Մալուխ։ Այս մալուխը մեր խանութներում դրված է եւ իմ մոտ կա նաեւ խանութ այդ խանութից վերցրած կտրոնը, որտեղ հստակ դրված է, որ սրա 1 մետրը 110 դրամ է։ Նախաշիններում այս նույն մալուխը դրված է եղել 1007 դրամ։ Վերահսկիչ պալատի նախագահն այսօր ներկայացնելով պետական գնումների գործընթացի վերաբերյալ հաշվետվությունը մեկ այլ օրինակ էլ բերեց ցույց տալու համար, թե ինչպես են պետ բյուջեից գումարներ մսխվում, ասենք դատարանների պատուհանների օգնությամբ։ Այսպես, ըստ վերահսկիչ պալատի, միտումնավոր կերպով նախահաշվում ցույց են տալիս, որ ասենք մետաղապլաստե պատուհանի 1 քառակուսի մետրը արժե 85000 դրամ, փաստացի վճարվում է 53000 դրամ, այսինքն այս կերպ փորձում են ցույց տալ, թե շատ էժան պատուհան են ձեռք բերել։ Տեսեք 85000 է եղել, բայց մենք ասենք տեղադրել ենք քառակուսի մետրը 56000։ Այսինքն դիտման ուղղված այն դեպքում, եթե դա իրական գինը, ասենք դատանում է 32-ից 35-36000 դրամ։ Այսինքն արհեստականորեն 83000։ Այո, դա է ինչ որ ասեմ, արհեստական ուրջացնում են ամբողջ նախահաշիվը, հետո հաստացի կատարում են ծախսը, մենք ասենք ինչ է ուրջացրել, ուրջացնում են շատ փող են տալու։ Իշխան Զաքարյանը ընդգծեց, որ գնումների ոլորտում կա եւս մեկ անընդունելի խնդիր, որի մասին իրենք 2 տարի է խոսում են, դա մրցույթների անցկացմանն է վերաբերում։ Մասնավորապես պետության համար այս կամ այն ապրանքը ձեռք բերելու կամ ծառայություն իրականացնելու նպատակով անցկացվող մրցույթները շատ հաճախ պարզապես ձևական են լինում։ Շատ հաճախ նախորդ պայմանավորված սցենարով կազմակերպում են մրցույթներ։ Եվ նույնիսկ մենք ունենք դեպքեր, երբ կազմակերպությունը մասնակցում է մրցույթին, մրցութային պատերները բացվում են, ինքը շահում է որոշ ապրանք կարտադրան մատակարարելու խնդիրը, եւ հանկարծ մենք հայտնաբերում ենք, որ այդ ապրանքը ինքը ներեկել է կամ ստացել է կամ վերել է 3-4-5 ամիս առաջ։ Այսինքն նախորդ ինքը արդեն գիտեր, որ այդ մրցույթում պետք է հաղթի։ Հայտնաբերված խախտումների վերաբերյալ Իշխան Զաքարյանը բազմաթիվ օրինակներ բերեց, ինչը հարուցեց ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի զարմանքը, թե փաստորեն գործունենք թալանչիների հետ։ Ես նա վերջին չեմ ունենում, ոսպես ծերից ճիլեմ եւ այլն, իրական փողերի բյուջեի լավում են որոշ մարդիկ եւ մենք ոչ մի քաջ չենք անի իրականում։ Չեք կարծում որ տպավորությունը ստեղի հանրության մեջ հասարակությանը, որ եթե մենք հայտնաբերում ենք այդ քերիցը դյուրացնելու ոչ մի պատիժ չենք իրարում, ոչ մենք էլ մաս գործունեությանը։ Մի բան է ձեր անգամ ասել եմ, եթե դուք այս ամենից ինչ չեք գտել դերում, դի շարունակական process-ը լինի։ Դի մարդկանց ազատել, հապուղարի պաշտոնն է, հա։ Ես ձեզ զարմացած եմ ուղղակի, ես գտնում եմ դու կառավարող ղեկավարը վարչապետը դի դուրս քայլեր անի այս ուղղությամբ։ Ինչի մասին է խոսքը։ Հաշվի առնելով, որ խախտումների մի մասը հայտնաբերվել են հենց դատա իրավական ցիգի կողմից կատարված ծախսերում, ցիգի նկատմամբ վերահսկողություն իրականացնող արդարադատության նախարար Հրայր Թովմասյանին հարցրեցինք, թե ինչպես է բացատրում այդ ամենը։ Դատախազությունում չեն այդ գործերը բոլորը փոխանցվել են ոստիկանություն, եւ արդեն 2.5 ամիս է, որ դրանք փոխանցվել են, 3 ամիս դեռ որևէ փաստով հանցակազմ ամենից չեմ նկատել, քրեական գործ չկա։ Այսինքն դատախազությունը փոխանցել է ոստիկանության այդ գործն արդեն, նրանք էլ ոչինչ չեն գտել։ Առայժմ չեն գտել, բայց շարունակվում։ Իսկ կոնկրետ ոչ փաստեր չեն ներկայացվել, ո՞նց է ստացվում։ Կոնկրետ ամենապարզագույնը Մալուխի հետ կապված 100 դրամանոց Մալուխը 1000 դրամով է։ Եթե 10 անգամ դեպի չի, որ մենակ Մալուխ են գնել, դա շինարարություն, դա շինարարություն է վերում։ Ամս ինչ վերաբերում է չալենջ ավանը, եթե թվերը չտալի, այսինքն մարդը ներկայացնում է, մեկ ասում է 10 ռուբլով կանեմ, սա մեկ ասում է ես կանեմ 8 ռուբլով։ Նա որ 8 ռուբլով անում, ինքը իր ամոթ մալուխը շատ թանկ է։ Հիմա ինչ անենք, պետքա այդ մրցույթի հաղթող ճանաչել նրան, ով մալուխն է, այժմ ասում, թե նրան, ով ամբողջ գործն ավել է ճանաչել։
այստեղ ես բավականին օբյեկտիվ եմ, որտեղ այդ ամբողջը եղել է այն ժամանակ, երբ որ ես չեմ եղել նախարար, բայց այնուամենայնիվ պետք է հստակ իրերից տարբերել Սևնուրսկի տակը։ Ավելի ուշ վերասկիչ պալատի նախագահին հարցրեցինք, թե տարօրինակ չէ, որ չնայած իրենց կողմից ներկայացրած բազմաթիվ փաստերին ոստիկանությունն առ այսօր քրեական գործ չի հարուցել։ Մեն օրենք 10-ը, եթե կա քրեա իրավական բնույթի կասկած, ուղարկեք քնչական մակապ դատախազություն, որը մենք արել ենք։